Բոխջույն սիրելիներս դուք կրկին սահականուշի խոհանոցում եք Սիրով ողջունում եմ բոլորիդ եւ հայտնում խորին իմ խորին շնորհակալությունը իմ ալիքայցելելու գեղեցիկ մեկնաբանություններ գրելու ինչպես նաեւ ծերջեր ու բարի խոսքերը փոխանցելու համար ինչպես տեսնում եք թխել եմ բիսկվիտ այս բիսկվիտը շոկոլադային է եւ կանবানենք շոկոլադե թավիշ գամ շոկոլադային թավիր, ինչպես կսկսեմ։ Այս բիսկվիտի համար ես վերցրել եմ 6 ձու, տեղնուսները առանձնացրել եմ սպիտակուցից։ Մեզ անհրաժեշտ է նաև ալյուր, ալյուրը 180 գրամ ենք վերցնում, 3 ճաշի գդալ կակաո, որը կազմում է 40 գրամ, 1 բաժակ շաքարավազ, 100 գրամ կաթ, 50 գրամ ուսայու աղ եւ փխրեցուցիչ մեկ թեյի գդալ այժմ սկսենք բիսկվիտի պատրաստման գործընթացը 6 դերնուցի համար վերցնում եմ կես բաժակ շաքարավազը ինչպես գիտեք շաքարավազի տարողությունը 200 մլգրամ է ըստ այդմ դուք պիտի կողմնորոշվեք ձեր շաքարավազի չափը ճիշտ վերցնելու Լավ հարում ենք, մինչև ստացվի փրփրուն, պր զանգված գոգլի-մոգլի, այսպես ասած, դնում ենք մի կող և այժմ հարելու ենք սպիտակուցը։ Սպիտակուցի վրա ավելացնում ենք մի պատղոնս աղ, տեսեք փոքրիկ գդալիկով եմ վերցնում, մի փոքր։ Հարում ենք մինչև լավ <th>անձրանա։ Ահա լավ <th>ձը բեզեանման զանգված ստացանք ավելացնում եմ մնացած շաքարավազը կես բաժակը եւ նորից հարում եմ այնքան մինչեւ ստանանք լավ պինտ բեզե այսպիսի տեսք պիտի ունենա այսում արդեն երկու զանգվածը հարգավոր եմ յիածնել իրար քիչ-քիչ սպիտակուցի զանգվածը բեզեն ավելացնում եմ գոգլիի վրա եւ կստանանք շատ գեղեցիկ ծվային մի զանգված շարունակում եմ ավելացնել հարում ենք Ահա եւ ամբողջ ցանգվածը այսպեսի տեսք ունեցավ ավելացնում եմ բուսայուղը մի փոքր հարում եմ որից հետո ղարակ շիթով ավելացնում եմ կաթը առանց դաթարեցնելու հարիչի աշխատանքը։ Ահա այսպես ստացվեց այսպիսի մի գեղեցիկ մասսա։ Այսում չոր բաղադրիչները հավաքենք իրար հետ, ալյուրը նորից մաղում եմ երկրորդ անգամ մաղում ենք կակաոն եւ փխրեցուցիչը ավելացնում ենք այս ընթանուր 4 զանգվածին լավ խառնում ենք, որպեսզի ստանանք համասեր զանգված եւ այժմ քիչ-քիչ՝ դիտի ավելացնենք այս դած զանգվածին նորից մաղելով ավելացնում ենք եւ տեսեք թե ինչպիսի գեղեցիկ խմոր ենք ստանալու ասեն որ շատ համեղ է խմորը շատ թեթեվ անգամ տորթը հավաքելու ժամանակ քարիկ չկա բիսկվիտները ծրցել օշարակով կամ կաթով չնայած ça ցանկության հարց է բայց շատ փափուկ խմոր է Դรามար ես չեմ թերթում ոչ մի բանով, այլ ինչպես կա, այդպես էլ կրեմը քսում եմ կամ եթե ուրիշ միջուկ ենք նախատեսել, եւ այդպես էլ հավաքում եմ տորթը։ Թղելու համար վերցրել եմ 26 սանտիմետր դրամագից ունեցող կաղապար, կողքերը եւս թղթե այսպես կաղապար են պատրաստում, որ թխվելուց հետո երբ որ հանելիս լինենք, տանակով ինչքան էլ զգույշ փորցենք առանձնացնել, միև նույնը խազեր են լինում ու փչացնում ենք մեր գեղեցիկ ամանները։ Դրա համար թխտով շատ ավելի ապահով է։ Փայտով խառնում եմ, որպեսզի բղբճակներ չառաչանան։ Թխեցինք 180 աստիճան տակած ջերոցում 30 րոպե։ Դա արդեն ծերջերոցից է կախված, դուք ինքներդ կարող եք զգալ, ինչքան է պետք որ թխվի, բայց 180 աստիճանից ավել ջերմաստիճանում չանեք։ Այս կործը այժմ թուղթը առանձնացնում եմ կողքերից, տեսեք ինչքան ապահով, ինչքան լավ է ստացվում։ Հামারը 4 մմ բարձրություն ունի, իսկ 6 ձվի համար կարծում եմ, ça շատ լավ ճափ է, այսինքն խմորը շատ լավ է ստացվել։ Մենք արդեն վստահ ենք, կարող ենք ասել, որ եւ բաղադրատոմսն է հաջող, եւ խմորը, եւ ջերոցն է հաջող ելել, որ այսքան գեղեցիկ բիսկվիտ ստացվեց։ Այս ビスկվիտով կարող եք պատրաստել տարբեր տորթեր, տարբեր կրեմներ կարող եք պատրաստել։ Սա կդառնա ձեր համար բազային մի ビスկվիտ, որի հետ ինչ կուզեք կարող եք անել։ Կարող եք 4 մասի բաժանել, կարող եք 3, 2 եւ ավելին։ Այժմ ես ցույց կտամ, թե ներսի կողմը ինչպես է թխվել, որպեսզի դուք էլ վստահորեն առանց կասկածելու հաջողության վրա թղែក այս տորթը։ Ես երկու մասի կբաժանեմ, որովհետև այս տորթի միջուկը կարամելային ես պատրաստեցի, ովքեր դիտել են իմ հոբելյանական տորթը, որը 5000 բաժանորթի լրանալու պատվիներ, այսինքն ին բոլոր բաժանորտների, ին բոլոր հետևորտների, բարեկամների եւ թխեցի կարամելային տորթը։ Եթե դες կհետաքրքրի, կարող եք առանձին տեսանյութով դիտել, իսկ եթե ոչ, ես շուտով կտեղադրեմ նաեւ, ինչպես ենք եփում կարամելը, շատ ավելի կարճ տեսանյութով։ Բայց կրկին ասում եմ, ցանկացած মিচুক կարող եք դնել։ Տեսեք ինչքան փափուկ գեղեցիկ տորտ ստացվեց։ Սա կարամելային տորտ էր, միջուկը կարամելով, ընկույզով եւ վրան պատած չնարակով։ Այսքանը սիրելիներս, ես ուզեցի մանրամասնորեն ցույց տալ, ինչպես եմ թխում շոկոլադե թավիշը։ Իսկ դուք արդեն որոշեք, արժե օգտվել այս բաղադրատոմսից թե ոչ։ Դե ի՞նչ տեսություն ոչնոր հանդիպում